Կորոնա թեմաներով կորոնա հերոսներ, բայց հեքիաթում։ Օրվա լրահոսը կորոնավիրուս, մահերի պատճառը կորոնավիրուս, ամեն ինչ եւ ամենուր չարաբաստիկ վիրուս։ Հոգնեցինք, ասում է տեխնիկագործ Արմեն Հովանիսյանը, որոշեց վիրուսը թատերականացնել եւ հումորի դաշտ բերել։ Հիմա իրենց տանը լուրերը կորոնա թեմաներով են, բայց հեքիաթային։ Բարև ձեզ, տաղավարում ձեզ համար աշխատում եւ չալիշ է գալիս տիկին Փիսետա Մրմրյանը։ Աշխարի դեռ ոչ մի հերոսալիքի չի հաջողվել գտնել ու տաղավար հրավիրել մեր օրերի չարիք հանդիսացող կորոնավիրուսին, բայց դե Փիսետայի ձեռքից ով կպրծնի։ Տաղավարում այսօր կխոսենք կորոնավիրուսի հետ։ Բարև ձեզ, կորոնավիրուս։ Բարև տիկին Փիսետա։ Տեսքդ հրաշալի է, հա։ Ես չեմ ուզում նայել ձեր երեսին, մենակ ասեք ով եք ի վերջո։ Ես կորոնավիրուսն եմ, վիրուս կորոնայի թորը, հարցեր։ Վրացահայ տեխնիկագործը վիրուսից ոգեշնչվել ու կորոնավիրուսի օրերին կորոնահերոսներով նոր ներկայացումներ է բեմադրում։ Մեկ ուսացած է իր ծննդավայրում, Վրաստանի Մարնեուլիի շրջանի Շահումյան գյուղում։ Հենց մտար Շահումյան, վարպետ Արմենի տունն իսկույն կգտնես, այստեղ հյուրերին հեքիաթն է կանչում։ Վիրուսը մարդկությանը որքան վնաս, այնքան էլ օգուտ է բերում։ Այն որոթն ու բնությունը մաքրվել են, ամբողջ աշխարհն է ապացուցել, իսկ ահա այս օրերին ստեղծված մշակութային արժեքների մասին երևի հերթով կիմանանք։ Առանց այդ էլ տեխնիկագործի տունը թանգարան, թանգարանը տուն ու թատրոն էին, իսկ վիրուսի օրերին Հովանիսյանների օջախն անընդհատ համալրվում է նոր բնակիչներով, նրանց կենցաղն է, հին գորգ ու հագուստ պարապ չի մնում, ամեն ինչ կենդանություն ու շունչ է ստանում Արմենի տիկնիկներում։ Ոչինչ որ կորոնավիրուսի առաջին օրերին բոլորը հուսահատված էին ու վախեցած։ Հարկմանում եմ ասել, կարծես թե պահը եւ այն հոգեվիճակը, որ հիմա բոլորս ենք ապրում միասին, եւ առաջի գործը հենց այդ կապույտ շորերով թռչուն աղջիկներ, որը իր խորհրդով խորհրդանշում է վիրավոր տիեզերքը, աղջկա մարմինը վանդակ է, վանդակը հենց մեր երկիր մոլորակի խորհուրդն ունի, տիեզերքի մարմինը հենց մեր երկիր մոլորակն է, որ հիմա վերածվել է վանդակի։ Վարպետ Արմենի հեքիաթում տիեզերքն իրեն բանտարկված է զգում, վանդակի ներսում հույսի խորհրդանիշները ճերմակ ծաղիկներն են, կյանքը վերադառնալու է իր հունին, երբ դրանք ծաղկեն։ Մարդկանց դեմքին ժպիտ էր պետք, այս հեքիաթն այնքան էլ ուրախ չէր, մտածեց Արմենը, հաջորդ հեքիաթը սերն է կարանտինի օրերին։ Այս գիտարը ինձ համար գտել էր մեր ծանոթ աղջիկներից մեկը Թիֆլիսի փողոցներում ու վաղուց տվել էր ինձ։ Հետո հասկացա, որ այս գիթարը պետք է վերածվի մի ամբողջ տան, եւ այդ տունը համախմբել է մարդկանց կարանտինի օրերին, բոլորը տանն են, բայց այդ օրերին եւս կասեր, մեր առաջի հարկի ապրող տղան, երկրորդ հարկի ապրող կապույտ շորերով աղջկան է սիրահարվել, բայց էլ ինձ սեր, առանց լրտես հարևանների, որի պակասը մենք բոլորս չունենք։ Շարունակությունը կյանքն է կարանտինից հետո, տիկին կորոնայի մազերն այնքան են երկարել, որ կարանտինից հետո Վարսավիրն աստիճանների օգնությամբ է հասնում տիկնոջ մազերին։ Հեքիաթը հավերժ է, թեմաները նույնպես։ Հեքիաթն ապրեցնող է, ասում է տիկնիկագործը, իսկ տիկնիկային թատրոնը նաև լեզուն պահելու միջոց։ Վրաստանի մարզերում հայ երեխաներին այդ հեքիաթը շատ է պետք, երիտասարդ տիկնիկագործը հույսը չի կորցնում, գուցե գտնվի հեքիաթ սիրող մեկը, մի մեծահասակ բարերար, որ կարանտինից հետո Վարպետ Արմենին օգնի հեքիաթը գյուղից գյուղ հասցնել հայ մանուկներին։ Ռուզաննա Վարդերեսյան, լուրեր։